Էլի եմ ուզում ասել, ես համայնքում եմ ասում, ձեր բոլորի աչքերի մեջ եմ նայելով եմ ասում, հանկարծ խնդրում եմ որևէ մեկի մտքով չանցնի, թե այսօրվա կառավարությունը ինչ որ ստվերային մութ գործարքների մեջ է, ինչ որ դավադրությունների մեջ է, այդպիսի բան լինել ի բնե չի կարող։ Ընդհակառակը, ես իր ինչ ոնց Աստված է, ես ձեր աչքերի մեջ ուղիղ նայելով դա ասում եմ։